Վիկա Մարտիրոսյանն իր Instagram-յան էջում որդու հետ եկեղեցու լուսանկար հրապարակել։ Դրանից բարուհին հուզիչ գրառում է արել։ Վերջին ժամանակներս միշտ լուր կանգնում եմ խորանի մոտ եւ հեռանում։ Աղոթքներումս վերջին 2 տարին միայն մեկ բառը՝ խաղաղություն։ Ունենալով տղա, ես մեկ-մեկ պապանձվում եմ, հուսահատվում եմ, բայց էլի կանգնում եմ ոտքի ու մտածում. մեկ է մի օր լավ է լինելու։ Աստված իմ, պահիր բոլոր զինվորներին։ Լուսանկարին կից գրել էր պարուհին, առաջարկում ենք նաև դիտել վերջին շրջանում նրա հրապարակումներից մի քանիսը։